Barbie մանկական խաղալիքը ստեղծվել է 1959 թվականին ԱՄՆ-ի Վիսկոնսին նահանգում։ Նրա ստեղծողները եղել են Ruth և Elliot Handler-ները։ Դուք այսօր կիմանաք 10 փաստ Barbie բրենդի մասին։ Barbie-ի իսկական անունը Barbara Millicent Roberts-ը։ Նրան անվանակոչել են Ruth-ի դստեր, Barbara-ի անունով։ 1960-ականներին կար լեգենդ, որ նա եկել է Վիսկոնսին նահանգի Willows քաղաքից և մեծացել George և Margaret Roberts-ների ընտանիքում։ 1990-ականներին Barbie-ի կենսագրությունը փոխվում է։ Նոր քաղաքային սերիալի Generation Girls սերիալի թողարկմամբ Barbie-ն հայտարարվում է որպես բնիկ Նյու Յորքցի։ 1961 թվականին Barbie-ն հանդիպում է իր boyfriend Ken-ին, Ken Carson։ Եթե Barbie-ն անվանակոչվել էր Ruth-ի դստեր, Barbara Millicent Roberts-ի անունով, ապա նրա ընկերը Ken-ը անվանակոչվել էր Ruth-ի որդու, Kennedy անունով։ Ստացվում է, որ Barbara Millicent Roberts-ը, Barbie-ն և Ken-ը քույր և եղբայրներ են։ Barbie-ի նախատիպը Bild Lili-ն էր, գերմանական Die Bild Zeitung հերթի կոմիքսների հերոսուհի։ G&H ապրանքանիշը սկսում է արտադրել գերմանական Lili Տիկնիկը, որն էլ դառնում է Barbie-ի նախատիպը։ Հետագայում այս փաստը Mattel ընկերության համար ստեղծում է խնդիրներ և գործը հասնում է մինչև դատարան։ Barbie-ի տիկնիկի շնորհանդեսից հետո գերմանացիները Mattel-ին մեղադրում էին իրենց տիկնիկի կրկնօրինակման մեջ և դատի են տալիս ընկերությանը հեղինակային իրավունքի խախտման համար։ Բայց հարցը կարգավորվում է խաղաղ ճանապարհով։ Հետագայում Mattel-ը գնում է Lili-ի իրավունքները հետագա խնդիրներից խուսափելու համար։ Barbie բրենդը միշտ չէ, որ ունեցել այնպիսի հաջողություն, ինչպիսին որ ունի հիմա։ Barbie բրենդի առաջին թողարկումը ձախողվել է։ Mattel-ը հիմնադրվել է 1945 թվականին Ruth-ի ամուսնու Elliot Handler-ը և իր ընկերոջ կողմից։ Ընկերությունը դարձավ խաղալիքների հայտնի արտադրող, բայց առաջին Barbie-ն, որը ներկայացված էր 1959 թվականի մարտի 9-ին Նյու Յորքում, խաղալիքների ամերիկյան միջազգային տոնավաճառում չընդունվեց այցելուների կողմից։ Տիկնիկի թողարկումը ունեցավ ձախողում։ Սև և սպիտակ լողազգեստով բարձրակրունկներով շիկ կահեր տիկնիկը չափահաս կնոջ կերպար ուներ, ինչը սկզբում վանում էր մարդկանց։ Ruth-ը մի անգամ ասել է. «Որոշ տղամարդիկ կարծում են, որ կանայք չեն ցանկանա, որ իրենց դստրերը կրծքով տիկնիկ ունենան, և նրանք իրենք չէին ուզում, որ իրենց դստրերը նման տիկնիկ ունենան»։ 1959 թվականի մարտի 9-ը համարվում է Barbie-ի պաշտոնական ծննդյան օրը։ Հենց այդ օրը Նյու Յորքում Barbie-ն պաշտոնապես ներկայացվեց հանրությանը։ Իդեպ այդ ժամանակ նրա շուրջը վարդագույն ոչինչ չկար։ Հենց առաջին Barbie-ն հագած էր սև և սպիտակ լողազգեստ և սև կոշիկներ։ Առաջին օրինակները վաճառվել են ընդամենը 3 դոլարով։ Ինչպես է արտադրողներին հաջողվել միլիոններ վաստակել Barbie տիկնիկը ընդամենը 3 դոլար վաճառելով։ Ամեն ինչ շատ պարզ է։ Առաջին իսկ օրից տիկնիկը վաճառվում էր աքսեսուարների հետ միասին, որոնցից մի քանիսն ավելի թանկ արժեին, քան հենց ինքը Barbie-ն։ Սկզբում դա զգեստներն էին, մազերի խոզանակները և կոսմետիկան։ Իսկ հետո ավելացան մեքենաները, տները և նույնիսկ Ken-ը։ Իսկ դուք երբևէ մտածել եք, որ Barbie-ի նման շքեղ տիկնիկը կարող է լինել արգելված։ Այո, որոշ մահմեդական երկրներում դա այդպես է։ 2012 թվականին Իրանն արգելեց իր տարածքում Barbie տիկնիկների վաճառքը, պատճառաբանելով, որ Barbie տիկնիկը վատ ազդեցություն է ունենում մուսուլմանների վրա։ Բայց մուսուլմանական երկրներում կան Barbie անալոգներ, ինչպիսին են Fulan, Razan և Jamilan, որոնք շատ առումներով նման են օրիգինալ տիկնիկին, բայց միևնույն ժամանակ դեմ չեն մահմեդական արժեքներին։ Նրանք բոլորն էլ ավելի համեստ տեսք ունեն, և նրանց հագուստը միշտ ներառում է հիջաբ կամ քող։ Fulan և Razan ի տարբերություն Barbie-ի չունեն boyfriend, մինչդեռ Jamilan նշանակ դրվել էր Jamil-ի հետ և հետագայում ամուսնացել նրա հետ։ Եթե ձեզ դուր է գալիս հաղորդման ֆորմատը, ուրեմն լայքեք և գրեք մեկնաբանություն 4 բառից բաղկացած։ Ձեզանից բան չի գնում, իսկ մեզ հաճելի է, մենք իդեպ բոլոր մեկնաբանություններն ընթերցում ենք։ Իսկ հիմա անցնենք առաջ։ Barbie տիկնիկը բազմիցս հայտնվել է քննադատների թիրախ։ Շատերը կարծում են, որ Mattel ընկերության տիկնիկները վատ ազդեցություն են ունենում երեխաների վրա։ Ամենատարածված քննադատություններից մեկն այն է, որ Barbie տիկնիկին կապում են անորեքսիայի և բուլիմիայի հետ։ Համարվում է, որ Barbie-ի համամասնությունները մարդու համար անբնական են։ Օրինակ, Հելսինկիի կենտրոնական հիվանդանոցի կողմից իրականացված հաշվարկները ցույց են տվել, որ Barbie-ի համամասնությամբ իրական կնոջը վերարտադրողական համակարգի բնական գործունեության համար պակասում է իր քաշի 17-22%-ը։ Լրատվամիջոցների կողմից քարոզվող գեղեցկության ստանդարտների համապատասխանելու մոլուցքային ցանկությունը երբեմն անվանում են Barbie համախտանիշ։ Բացի այդ, Barbie-ին հաճախ մեղադրում են կանանց և կանացի վարքագծի վերաբերյալ աղջիկներին կարծրատիպեր պարտադրելու մեջ,
ամենաաղմկոտներից մեկը խոսող Barbie շուրջ սկանդալն էր, որը հայտնվել էր 1992 թվականին։ Խոսող տիկնիկի արտասանած արտահայտությունների թվում էին. Մենք բավական շոր ունենք, ես սիրում եմ գնումներ կատարել, արի խնջույք անենք, և մաթեմատիկան դժվար է։ Այս տիկնիկի տեքստը զայրույթ առաջացրեց ծնողների մոտ, ովքեր կարծում էին, որ նոր տիկնիկը խթանում է սովորելու հանդեպ անհարգալից վերաբերմունքը, ինչպես նաև ամրապնդում է կարծրատիպը, որ մաթեմատիկան կանանց գործ չէ։ Ռուսաստանում Barbie-ին քննադատում էին հայրենասեր հասարակական գործիչներն ու հրապարակախոսները, ովքեր տիկնիկին մեղադրում էին ռուս երեխաներին ամերիկյան կենսակերպ պարտադրելու և նրանց մեջ վաղ սեքսուալություն արթնացնելու մեջ։ Իսկ դուք ինչքան եք պատրաստ վճարել մեկ Barbie տիկնիկի համար։ Աշխարի ամենաթանկարժեք Barbie-ն վաճառվել է $300,000. Տիկնիկն անվանում չունի, բայց նրան կոչում են Barbie փոքրիկ սև զգեստով։ Թանկարժեք խաղալիքի շնորհանդեսը տեղի ունեցել Ավստրիայի Սիդնեյի քաղաքում։ Ավելի ուշ Barbie-ի թանկարժեք վզնոցը գնաց Նյու Յորք, որտեղ 2010 թվականին հոկտեմբերին վաճառվեց Christie's աճուրտում։ Այն բարձր գնահատվեց դեկորացիայի շնորհիվ։ Տիկնիկի վզի շուրջը ադամանդե վզնոց էր։ Ռեկորդային գինը պարզվել է, որ ավելի քիչ է, քան կազմակերպիչները սպասում էին աճուրտում։ Նրանք հաշվում էին առնվազն $500,000, բայց նույնիսկ $300,000 ռեկորդային դարձավ Barbie-ի ստեղծողների համար։ Միայն 2020 թվականին Barbie-ի վաճառքը Mattel-ի համար $1,350,000,000 է բերել։ Համաճարակի ժամանակ ամբողջ աշխարհում Barbie տիկնիկի վաճառքն աճել է 16%, քանի որ ծնողներն ավելի շատ խաղալիք են գնել իրենց երեխաների համար լուսավորելու ինքնամեկուսացման շրջանը։ Mattel-ի բաժնետոմսերը նախորդ տարվա համեմատ աճել էին 57%։ Այսօր աշխարհում ամեն 3 վայրկյանը վաճառվում է 1 տիկնիկ, այսինքն տիկնիկի թողարկումից հետո վաճառվել է ավելի քան 1.5 միլիարդ խաղալիք։ Վստահ եմ, բոլորը տեղյակ եք, որ այս տարի թողարկվեց Warner Brothers-ի ռոմանտիկ կատակերգությունը Barbie անվանումով։ Barbie ֆիլմի հետ միասին էկրաններ նույն օրը բարձրացավ Christopher Nolan-ի Oppenheimer ֆիլմը։ Իր մասին կխոսենք մյուս շաբաթ։ Իսկ հիմա վերադառնանք Barbie-ին։ Երկու ֆիլմերի հակադրության պատճառով ֆանտաստիկ կատակերգություն տիկնիկի մասին և կենսագրական թրիլեր ատոմային ռումբի ստեղծող Robert Oppenheimer-ի մասին համացանցում հայտնվեց Barbenheimer meme-ը։ Երկու ֆիլմերի միաժամանակյա թողարկումը կապված էր ծրագրավորման մարքեթինգային ռազմավարության հետ։ Երբ տարբեր ժանրերի երկու ֆիլմեր թողարկվում են նույն օրը, ավելի շատ քանակի լսարան է լինում։ Կիլիան Մըրֆին, ով նկարահանվել է Oppenheimer-ում, հեռուստադիտողներին խորհուրդ է տվել դիտել երկու ֆիլմերը նույն օրը և նշել, եթե դրանք լավ ֆիլմեր են, ապա դա օգուտ կտա կինոինդուստրիային։ Barbie ֆիլմի դիզայները Սառա Գրինվուդն էր։ AD-ին տրված հարցազրույցի ժամանակ նա ասել է, որ ֆիլմի նկարահանման ժամանակ վարդագույնի պակասը զգացել ներք չի ունեցել։ Ճիշտ երանգը շատ դժվար է եղել գտնել աշխարհի տարբեր երկրներում։ Barbie ռեժիսոր Գրետա Գերվիգը պնդել է, որ ֆիլմն ունի իրական դեկորացիաներ, ոչ թե գրաֆիկա։ Բոլոր տները, լապտերները, կահավորանքը և այլ բոլոր դեկորացիաները ձեռքով ներկված են տաք վարդագույնով։ Ես ուզում էի, որ վարդագույնը շատ վառ լիներ և շատ լիներ, ասում է Գերվիգը, հավելելով, որ չպետք է մոռանալ, որ հենց դրա պատճառով են նա մանկուց այդքան սիրել Barbie-ին։ Գրինվուդի խոսքով իր գլխավոր նպատակն է եղել Barbie-ին իրական դարձնել այս անիրական աշխարհում։ Արդյունքում Գրինվուդը սկսել է օգտագործել Ռոսկո ապրանքանիշի ներկը և ինչ որ պահին անհրաժեշտ երանգները պարզապես վերջացել են։ Հարցազրույցներից մեկում նա կատակով ասել է. «Աշխարհ, վարդագույնը վերջացել է»։ Այսօր վադրությամբ Barbie ֆիլմը Ամերիկայում և Կանադայում հավաքել է ավելի քան $350,000,000, իսկ ամբողջ աշխարհում ավելի քան $800,000,000։ Ֆիլմի վրա ծախսվել է մոտ $150,000,000 ու արդեն աշխատել են $800,000,000։ Ֆիլմը գերազանցեց բոլոր սպասելիքները։ Ստացվում է, որ ունենալով 128-ից $145,000,000 բյուջե, ֆիլմը կարողացավ հավաքել $774,000,000։ Իդեպ, ֆիլմը դեռ էկրաններին է։ Գնացեք դիտեք, դուք էլ ձեր ներդրումն ունեցեք Barbie-ի զարգացման մեջ։ Ես կարայի Barbie տիկնիկ լինել։ Եթե ձեզ դուր եկավ հաղորդման ֆորմատը, գրեք մեկնաբանություն 4 բառից բաղկացած։ Ձեզանից բան չի գնում, բայց մեզ լավություն եք անում։ Իդեպ, մենք բոլոր մեկնաբանություններն ընթերցում ենք։